Աշոտկի հրշեջ փրկարարական կայանի նոր տիպային կառույցը հանձնվեց շահագործման։ Հրշեջ փրկարարական կայանի վերանորոգումն իրականացվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների և Հայաստանի Հանրապետության ժողովուրդների միջև գործընկերության շրջանակներում։ ԱՄՆ Եվրոպական հրամանատարության, Հայաստանում ԱՄՆ դեսպանության ռազմական համագործակցության գրասենյակի և Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության աջակցությամբ։ Արտակարգ իրավիճակների նախարարության և Հայաստանի Հանրապետությունում Միացյալ Նահանգների դեսպանության փոխհարաբերությունների միջև վերջին տարիներին գրանցված է շարունակական առաջընթաց և զարգացում, դրանք բարձրացնելով որակապես նոր մակարդակի։ ԱՄՆ դեսպանատան և ԱՄՆ Եվրոպական հրամանատարության անունից ես շատ ուրախ եմ գտնվել այստեղ այս կայանի բացմանը։ Սա ևս մեկ արտացոլում է Ամերիկայի Միացյալ Նահանգների և Հայաստանի կառավարությունների անվտանգության ոլորտում ունեցած սերտ համագործակցության։ 1960-ականների հին ու խարխուլ շենքի փոխարեն կայան իր գործունեությունը կշարունակի նոր տիպային կառույցում։ Նախքան այդ պայմաններում աշխատանքը կազմակերպելը խիստ դժվար էր։ Հին շենքեր, դե ինքնե խոնավ էր տարածք, որտեղ որ ինքը կառուցված էր, պատեր ամբողջովին քանդվել են։ Դես երկրաշարժների հետևանքով է, դե կամ բաների միջից անցած չենք։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը իրականացրել է կահավորման տեխնիկական միջոցների ձեռքբերման աշխատանքները։ Նախարար Արմեն Փամբուխչյանի խոսքով այս առումով դեռ անելիքներ կան։ Մենք նաև Աշոտ համայնքում նախատեսում ենք տեխնիկայի թարմացում, ինչպես դուք տեսնում եք, մի մեքենան 80-ականների զիլ մագնիշի մեքենա է, բայց այստեղ եղանակային և ռելեֆային հարցերը հաշվի առնելով վերլուծելով մենք այստեղ կտրամադրենք ամենագնաց մեծ անցանելիություն ունեցող նոր մեքենա։ Հատկապես Աշոտկի տարածաշրջանի համար նման հագեցվածությամբ շենքային պայմանները այն ծառայության որակով կատարման համար շատ կարևոր է և այս համագործակցությունը կարծում եմ, որ լավագույնս արդյունք կունենա տարածաշրջանում։ Հաշվի առնելով Աշոտկի բնակլիմայական պայմաններն ու հրշեջ փրկարարական կայանի ակտիվ աշխատանքն այստեղ, խիստ անհրաժեշտ էր նոր կայանի գործարկումը։ Նոր պայմաններն ու տեխնիկական միջոցները կտան հնարավորություն ավելի արագ ու տեխնիկապես ավելի հեշտ արձագանքել արտակարգ իրավիճակներին։ Կոմունալ պայմաններ չկային ու ծառայությունն է, ինչ ասած, իրար վրա լցված էր ամեն ինչը, այսօր տեսակ, ասում փառք, սաղ իրանց սենյակներով, հարմարություններով և ֆիզիկականի զարգացման համար և մտավորի ամեն ինչ համար մեքենաները ունենք 4 մեքենա, 2-ը հրշեջ փրկարարական, 2-ը փրկարարական։ Ծառայողների քանակը 30-ն են, պլյուս 1 հավաքարար։ Այս համագործակցության շրջանակներում սա շահագործման հանձնված 3-րդ կայանն է Շիրակում։ Նման կայաններ նախատեսվում է կառուցել նաև այլ մարզերում։ Տիգրան Ուղղինյան, Խան Հովանեսյան, Հայկ Գաբրիելյան այսօր։